Սիրելի հայրենակիցներ, երկու օր է արդեն մենք ականատես ենք լինում, թե ինչպես է Ալիևի պարտադրած բռնակալությունը, որը բխում է նաև Նիկոլ Փաշինյանի շահերից, հաղթարշավում Հայաստանի Հանրապետությունում։ Նիկոլ Փաշինյանի այստեղից հնչած ուղիղ հրամանով իրավապահ համակարգը անցել է գործի։ Չկա էլ իրավապահ ավտոնոմ մարմինների անկախությունը, ինքնավար մարմինների անկախությունը, չկա այլևս դատարանների անկախությունը, գործում է բացառապես Նիկոլ Փաշինյանի բռնակալությունը։ Այս թվերը, որ ձեզ ասում են, կարծում եք հանկարծ պատահաբար սենց արտաժամյա աշխատելով են քննիչները եկել։ Չէ, դրանք էս քանի տարի է քննվում, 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 քննվում են։ Բայց երեկ հեղափոխական, երեկ չէ, երկու օր առաջ հեղափոխական ոճով յաբաստա զապատիստների հրահանգը իջավ եւ եղավ լսում եւ հպատակվում եմ։ Եւ այն ինչ որ մենք տեսնում ենք, դա կրկնում եմ, բռնակալության հաղթարշավ է։ Ստեղ անձամբ Ռոբերտ Քոչարյանի խնդիրը չի։ Դատվում են եւ դատվելու են Նիկոլ Փաշինյանի օրոք բոլոր նրանք, ովքեր դեմ են վարվող կուրսին։ Հիմա կասեք, լավ, բա Ալիևը սրա հետ ինչ կապ ունի։ Հոդված 10, ներողություն, 8։ Կողմերը դատապարտում են եւ կպայքարեն անհանդուրժողականության, ռասայական ատելության, խտրականության, անհանդուրժողականության եւ այլն եւ այլն։ Սա այն թուղթն է, որը ստորագրել են, նախաստորագրել են Արարատ Միրզոյանը եւ Ջեյհուն Բայրամովը։ Քանի հոգի է դատապարտվել Ադրբեջանում։ Իսկ Հայաստանում բոլոր նրանք, ովքեր ասում են Արցախ, ովքեր խոսում են վերադարձի իրավունքի մասին, դատապարտվում են։ Ահա, որ ասում են Փաշինյան, Ալիև զույգի շահերը համընկնում են, ահա դրա ամենապարզ դրսևորումը։ Լավ, սիրելի հայրենակիցներ, կրկնում եմ, այս ամենը, այս ուխտը բոլորի դռան առաջ է կանգնելու։ Ցանկացած մարդ, ով երբևիցե կհանդգնի դեմ խոսել, կանգնած է իշխանական ճնշիչ մամլիչի ռիսկի առաջ։ Ստեղ մի հոգի, մի քաղաքական ուժի խնդիր չի, սա երկրի տեսլականի եւ ապագայի խնդիր է։ Մի քանի այլ հարցի։ Օրակարգում ինչ հարցեր լինի, վարդագույն ֆլամինգոների ամուսնական պարերից մինչև քվարկ գլյուոնային փոխազդեցություններ, Տիկին Կարապետյանը խոսելու է Դաշնակցությունից։ Տիկին Կարապետյան, ինչից ենթադրեցիք, որ դաշնակցականները մահը գերադասում են ազատությունից։ Այո, հազարավոր դաշնակցականներ շուրջ դար եւ կես իրենց կյանքը զոհաբերել են հանուն Հայաստանի, հանուն հայրենիքի, բայց դա արել են, քանի որ ազատ հայը եւ անկախ Հայաստանը ավելի բարձր են գնահատում, քան իրենց կյանքը։ Դուք կարող ա այդ փիլիսոփայության հետ համաձայն չլինեք։ Դուք կարող ա լինեք Նիկոլ Փաշինյանի հաբակյապ երբեք ապրելու, երիքա պայքարեք փիլիսոփայության հետ, բայց աղճատել իրականությունը դուք իրավունք չունեք, ինչպես նաև իրավունք չունեք աղճատելու պատմությունը, ՄԱԿ 4 բանաձևերը Անվտանգության խորհրդի։ Գիտեք, որ այդ 4 բանաձևերից երկուսը Ադրբեջանը չի համաձայնվել։ Մասնավորապես 874-ի հետ, եւ գիտեք ինչ հիմնավորումով, սա է Ադրբեջանի նամակը, որ այդ բանաձևում հայկական զորքերի անվերապահ դուրսբերման պահանջը չկա։ Այնտեղ անդրադարձ չկա Շուշին, Խոջալուին եւ Մալիբեյլուին։ Սա էլ տեքստն է, կարդացեք։ Այս պարզ ճշմարտությունից հետո ո՞նց եք ակնկալում, որ ձեզ ինչ-որ մեկը կհավատա։ Ի դեպ, Նիկոլ Փաշինյանը, Մյունխենյան ժամանակաշրջանի Նիկոլ Փաշինյանը, գիտեք, չէ՞, ինչ էր ասում։ Փաստաթղթերի ընդհանուր իմաստն այն է, որ առանց նախապայմանի անհապաղ հաստատել հրադադար։ Այդ արագ ասեցի, որ ժամանակս կորի։ Եւ Ադրբեջանը չի կատարել այդ պայմանը։ Էլի ձեր վրա իջավ, հա, այդ լուսավորումը եւ որոշեցիք էլի վերանայել, սխալվել էին։ Ինչևէ, տիկնայք եւ պարոնայք, նաեւ հանձնաժողովին անդրադառնանք։ Վերջի վերջո տարածքային բաժանումը եւ ենթակառուցվածքները այս հանձնաժողովի լիազորության ներքո են։ Տիկնայք եւ պարոնայք, սա սիրելի հայրենակիցներ, սա պաշտոնական գրություն է տարածքային կառավարման եւ այն ժամանակ ներդրումների կամ ենթակառուցվածքների նախարարությունից։ Տիգրանաշեն գյուղը համարվում է Պարույր Սևակ համայնքի կազմում ընդգրկված բնակավայր։ Սա պաշտոնական գրություն է, սա ոչ հայկական ժամանակից է հանած, ոչ Սիրիկից է հանած։ Հայաստանը ճանաչել է Տիգրանաշենի նկատմամբ իր ինքնիշխան իրավազորությունը, ցանկացած փոփոխություն, լինի դա օպտիմալացում, լինի դա վարդագույն ֆլամինգոների համար արեալի ապահովում, պետք է հաստատվի հանրաքվեով, ոչ թե Նիկոլ Փաշինյանի կամքով, ասում է, ես օգտագործում եմ քարքի, որ էսկալացիա թույլ չտամ։ Էսկալացիայի համար երկու կողմ է պահանջվում։ Քանիսն է ձեզանից լսել, որ որևէ ադրբեջանցի օգտագործի Արծվաշեն տոպոնիմը։ Ոչ, օգտագործում են Բաշքենդ, սաղ չեն լսում, մաքսիմում կարող եք ձեր անունից խոսեք։ Բա այդ Ադրբեջանը, որ գնում է էսկալացիայի, ձեր վեճը չի։ Բա մի հատ ասեք, բա էսկալացիան ինչի եք մեզանից մենակ պահանջում, որ զսպենք։ Նախիջևանը, ժողովուրդ, մենք ասում ենք Վրաստան։ Դա չի նշանակում, որ եթե ասում ենք Վրաստան, ոչ թե Սաքարթվելո, Վրաստանի նկատմամբ ունենք տարածքային պահանջ։ Որ թուրքերն ասում են Գյուրջիստան, էլի տարածքային պահանջ ունեն։ Լավ, կասեք, ռուսները ասում են Գրուզիա, սենց ու շեն իմպերիալիստական, բա որ անգլիացիք Ջորջիա են ասում, տարածքային պահանջ ունեն։ Այդ ինչ պարզագույն պրիմիտիվ մոտեցում է։ Իսկ գաղտնիքը նրանում է, որ կանոնակարգ կա ստորագրված սահմանազատման, որտեղ տոպոնիմների օգտագործման կարգ կա, որը պահում է միայն հայկական կողմը, ադրբեջանական կողմը, դա 4-րդ հոդվածի 3-րդ ենթակետն է։ Ադրբեջանական կողմը դրան ընդհանրապես չի անդրադառնում։ Եվ վերջապես երկաթուղիներին։ Թրիփը միջանցք է։ Միջանցք է թրիփը։ Ինձ չեք հավատում, վերցրեք, կարդացեք Համաշխարհային բանկի սահմանումը։ Լավագույն պրակտիկա ունի միջանցքների կառավարման։ Հարց, դա էքստերիտորիալ միջանցք է, թե Հայաստանի ամբողջական ինքնիշխանության ներքո գտնվող միջանցք։ Ոչ, այդ ճանապարհի, այդ միջանցքի վրա հայկական ինքնիշխանությունը սահմանափակված է լինելու։ Այդ ինչ back office, այդ ինչ front office, բա ինչի Բագրատաշենի վրա դա չի գործում։ Այդ ինչ անխոչընդոտ անցման մասին ենք խոսում։ Ո՞րն է այդ խոչընդոտը։ Ինչի պիտի ամերիկացին, անգլիացին, ռուսը եւ նույնիսկ պապուասը Հայաստան մտնելուց խոչընդոտների հանդիպեն, իսկ ադրբեջանցիները խոչընդոտների չհանդիպեն։ Եթե դա ստուգումներն են, հա, մաքսային եւ սահմանային անցման, եթե դա եք ասում, ուրեմն դա անխոչընդոտ է, խնդրում եմ նշեք, այդ որ խոչընդոտն է, որը պապուասը պիտի հերոսաբար հաղթահարի, իսկ ադրբեջանցիները ոչ, ընդ որում միայն հարավային հատվածի վրա, եթե ուզենան, օրինակ, ինչ որ մի պահ սովետի ժամանակ գործող Ղազախի ճանապարհը բացի, դրա վրա չի գործելու։ Հիմա կանգնե ասում եք, չէ, ամբողջովին հայկական ինքնիշխանությունը։ Դե ասեք, այդ ո՞րն է այդ ինքնիշխան իրավը, ո՞րն է այդ սահմանափակումը, ո՞րն է այդ խոչընդոտը, որը չի լինելու, կամ մեզ ինչ ա տրվել դրա դիմաց։ Եվ TRIPP-ը չի լուծում Հայաստանի Հանրապետության ապաշրջափակման խնդիրը։ Չի լուծում։ Մի հատ պատկերացրեք այդ ճանապարհը ինչպես կարող է որևէ հայ գործարար օգտագործի։ Կարծում եք պետք է բեռնատարի վրա բարձեն կոնյակը կամ բրենդին, հասցնեն Մեղրի, Մեղրիից տանեն Կարս, հետո որ ինչ անեն։ Ու Նիկոլ Փաշինյանն էլ է դա շատ լավ գիտակցում, պատահական չէ, որ ինքը ընտրությունների ժամանակ խոսում էր Ֆիոլետովայի հատվածում 8 կիլոմետրանոց երկաթուղի կառուցելու մասին։ Ղազախից որ մտնի Իջևան, հետո գալիս է, ասում է, Վանաձորի եւ Գյումրիի հատվածներում 8 կիլոմետր է։ Կարծում եք Հայաստանում այս տարածքով մեկ րոպե, եթե Մեկ րոպե չէ, մի քանի 45 վայրկյան։ Ուրեմն կարծում եք Բաքվից դեպի Ստամբուլ գնացող այդքան թրաֆիկ կա, Բաքու Թբիլիսի Կարս, այս նույն ճանապարհը մեջտեղի միջին միջանցք կոչենք, Թրիպ միջանցքը, ոչ, ինքը հասկանում է, որ այդ թրիպը պարտադրանքը, որը չի լուծում Հայաստանի շրջափակման հարցը։ Իսկ այն մյուս հատվածը, դա ընդհանրապես Կաֆկայի ժանրից է։ Մարդիկ թուրքերն ասեն, մենք կառուցում ենք Կարս, Իգդիր, Արալիկ, Դուլուջու ճանապարհը, վերջ։ Միտքը հասկանալի է, դիտարկում մյուս ճանապարհն, ասում են ինվեստորները փողն առած սպասում են։